Օրերս Լիլի Մորտոն ներկայացրել է իր նոր Տարանտինո անվանումով տեսահոլովակը։ Լիլին նոր տեսահոլովակի պրեմիերան իրականացրել է իր ծննդյան օրը, այդ ձևով անակնկալ մատուցելով իր երկրպագուներին։ Լիլի Մորտոն մանրամասներն ու լուսանկարները վստահել է Թերթեմ Լայֆին։ Նշենք նաև, որ երգչուհու նոր տեսահոլովակում նկարահանվել է նրա ամուսինը։ Երբ դեռ աշխատում էինք երգի վրա, մտածում էի, որ այն ավելի լավ կհնչի զուգերքի տեսքով։ Անգամ քննարկում էինք ում հետ այն կատարել։ Սակայն տեսնելով, թե ինչպես է երգում ամուսինը, հասկացա, որ հենց նա պետք է երգի ինձ հետ։ Երկար էի համոզում նրան, բայց ստացվեց, նա մի փոքր կտոր կատարեց ինձ հետ, ասաց Լիլին։ Նրա խոսքով երգի վրա աշխատել են ՌԴ-ում հայտնի դեմքերի հետ, քանի որ երգի նախնական տարբերակն իրենց դուր չէր եկել։ Երգը պատրաստ էր, սակայն գործիքավորումը ինձ չէր գոհացնում։ Որոշեցինք, որ երգի վրա պետք է կրկին աշխատել, բայց այս անգամ ռուս մասնագետների հետ։ Արդյունքից շատ գոհ ենք մնացել։ Ըստ Լիլիի, հիթային երգ են ստացել, սակայն առաջիկայում չի պատրաստվում ամուսու հետ կրկին զուգեր։